Ինչ արդյունքների եք հասել հաճախորդների հետ աշխատանքի ընթացքում, կան ինչ-որ դեպքեր։ Հոլոմ է, հասնում են արդյունքի, ովքեր որ վստահում են եւ քայլում իմ ասած ժամանակահատվածով եւ քայլ առ քայլ բերում են այդ բոլոր գիտելիքները, որոնք որ ես տալիս եմ, որովհետեւ միանգամից չի լինում, բայց այն մարդիկ, ովքեր որ ուզում են արագ արդյունք, իսկ երևի 100-ից 100 եկողից 80-ը հենց այդպես են մտածում, որ հենց հիմա ես պետք է 2 ամսում մի արեմ 20 կիլո, վсё, կյանքս կփոխվի։ Նման բան չի լինում։ Եւ նման մարդիկ շատ արագ դուրս են մղվում ծրագրերից, ոչ միայն իմ մոտից, ցանկացած մասնագետի մոտից, բայց ուր էլ գնան, նույն զրոյական կետից էլի սկսելու են։ Ինչի, որովհետեւ մեկը պետք է քայլել ըստ բնության օրենքի։ Մենք բնության օրենքներն ենք ուսումնասիրում, ու դրա արդեն գնում փոխվելու։ Բջիջին չես խաբի, ինքը ունի իր համակարգը, իր աշխատանքը, ինչպես ամենտեղ։ Շաբաթը 7 օր ունի, մենք չենք կարող ասենք, չէ, 5 օր եղի։ Երեխան 9 ամսուն է ծնվել, չենք կարող ասենք, հա, կարա ծնվի շուտ, բայց խնդիրներ կարա լինեն, ճիշտ է, այդ նույն երեխայի ծնունդի մոտ։ Նույնն էլ էստեղ կարա լինի շուտ, բայց խնդիրների առաջ են կանգնելու մարդիկ։